Բարի լույս, սիրելի հայրենակիցներ, դեկտեմբերի 21-ն է, կիրակի օր, եւ դուք կզարմանաք, թե ես ինչու եմ ժպտում, եւ ուզում եմ մի բան միասին բացահայտենք, որ չկան որևէ տեղ ուղիղ եթերներ, Հ1-ը չի հեռարձակում որևէ պատարագ, չկան ՔՊԱ-ական խմբեր հավատացյալների, հա, այդ աշակերտավոր խմբեր որևէ եկեղեցում, Փաշինյանը չի գնում որևէ եկեղեցի, չեն փորձում զեղչել ամենայն հայոց կաթողիկոսի անունը, եւ չկա այդ խժդժությունը, այդ գզվռտոցը, այդ բաժանումը, այդ պառակտումը, չկա ոչ մի բան։ Ինչու՞։ Մեկ պատճառ ունի։ Փաշինյանը այսօր չի գնացել եկեղեցի։ Ուղղակի չի գնացել։ Ինչու՞, որովհետեւ Սանկտ Պետերբուրգ է գնալու։ Լավ։ Բայց ինչ եմ ուզում ասել, ժողովուրդ, մյուս կիրակի, եթե ստեղ լինի, էլի կլինի այդ ամեն ինչը։ Կարող շաբաթվա մեջ էլ ինչ-որ բան կազմակերպեն, ոնց օրինակ այս շաբաթ էին կազմակերպել։ Բայց նայեք, բավարար է, որ ինքը որևէ բան չնախաձեռնի պառակտության, եւ խաղաղ, հանգիստ կիրակի օր է։ Բոլոր եկեղեցիներում պատարագներ են, բոլոր եկեղեցիներում պատարագները կանոնական են, ոչ մի բան չի կատարվում, հանգիստ է ամեն ինչ։ Ժողովրդին թողել են հանգիստ ապրի։ Ինչի համար։ Որովհետեւ Նիկոլ Փաշինյանը այսօր զբաղված է, գնալու է Սանկտ Պետերբուրգ, չէր կարա գնալ, չի գնացել։ Դուք պատկերաց չկա սես բան։ Դուք հիմա հասկանում եք ինչ է կատարվում մեր բոլորի հետ։ Մենք ինչ հիբրիդային պատերազմի մեջ ենք իրանց ասած, որ այդ հիբրիդային պատերազմը մեր թշնամին մղում է մեր ժողովրդի դեմ մեր իշխանության միջոցով։ Եւ մեր իշխանությունն այլևս հայկական իշխանություն չի, ինքը ազգային իշխանություն չի։ Հիմա անցնենք շաբաթվա իրադարձությունից։ Սա ուղղակի արձանագրում հենց սկզբից, որ մի հատ արձանագրեք էլի, որ ոնց խաղաղ, հա, բան չի կատարվում։ Ինչու՞։ Որտեւ այսօր Նիկոլը ոչ մի բան չի արել։ Խաղաղ է, բան չի արել։ Բոլոր եկեղեցիներում կանոնավոր պատարագ են անում, վեհափառի անունը տալիս են, 10 տիրադավները չկան, սա նորմալ է։ Հա, ՔՊ-ի հավատավոր խմբերն ուր են, չկան, ոչ մի տեղ չեն գնացել, չէ՞։ Կիրակի օր է, բա ամեն կիրակի էս 6 ամիս է գնում են, պառակտում են մտցնում, ուր են, չկան։ Հիմա նայենք ինչ է կատարվել Էջմիածնում։ Թալինի ՔՊԱ-ական քաղաքապետը երեկ աշխատանքային ժամին Արագածոտնից Էջմիածին էր հասել մարտական տրամադրությամբ։ Մայր Աթոռի դեմ Փաշինյանին միացած եպիսկոպոսների ակցիային էր մասնակցում։ Բարձրացել էր Մայր տաճարի սյուներին ու չէր իջնում։ Ոստիկանները, որ օպերատորներին թույլ չէին տալիս այստեղից նկարահանում անել, Փաշինյանի բորբոքված թիմակցին հանդարտեցնելու, իջեցնելու քայլ չէին անում։ Համազգեստավորները մարդկանց վիրավորող ՔՊԱ-ականի նկատեցին, երբ կրքերը թեժացան։ Ամեն ինչ տրամաբանության մեջ է, Նիկոլ Փաշինյան։ Հիմա, սիրելի հայրենակիցներ, էս ինչի մասին է խոսքը գնում։ Ուրեմն ոստիկանությունը այնտեղ է, հարյուրավոր ոստիկաններ է տարել, 10 տիրադավ արքեպիսկոպոսները գալիս են քաղաքացիական հագուստով մարդկանցով, ովքեր թույլ չեն տալ անգամ լրագրողները մոտենան, բրբրթում, հրում, շատ կոպիտ են վարվում մարդկանց հետ, իբր գալիս են հայտարարություն անում, գնան, իրանք են հավաքը հրավիրե, ֆիքսեք, իրանք հավաք են հրավիրե։ Եվ այս պառակտությունը, այս խժդժությունները, այս բախումները կարելի արդեն ասել, որովհետև բախումներ էր, ինչու, որովհետև հոգևորական սրտի կաթված ստացավ, որը պնդում է, որ Էջմիածնի դռները ոտքերով հարվածում էին, հայհոյանքներ էին տալիս եւ հրմշտում էին, եւ նա այդ ամեն ինչը տեսնելով ինֆարկտ է ստանում մարդը։ Հիմա հիվանդանոցում պառկած է, Տեր Վրթանեսը։ Իմ մոտ հարց է առաջանում։ Ոստիկանության պետ Արամ Ղազարյանին եմ ուզում ես հարցը տամ։ Պարոն Ղազարյան, դուք ինչի եք գնացել այնտեղ, եթե մարդիկ կարող էին բարձրանալ սյուների վրա, ոտքերով հարվածել Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի տաճարի դռներին, որը սրբություն է մեզ համար, մարդիկ համբուրում են այդ դռները, եւ դուք այնտեղ էիք, դուք ուր էիք գնացել, գնացել էիք որ ինչ անեք, ինչ կարգ էիք դուք այնտեղ պաշտպանում, պաշտպանում էիք տիրադավներին, որ տիրադավների վրա չգնային ժողովուրդը, հա, որ թույլ տային տիրադավները ներխուժեին եկեղեցի, որ այդպես էլ չստացվեց։ Ինչ էիք դուք անում, եթե մինչև այսօր արդեն կա վկայություններ այդ ոտքերով հարվածելու, հրմշտոցի, ինֆարկտ ստացած մարդ կա, այսինքն մարդու առողջությանը ծանր վնաս հասցվել։ Ու չկա հարուցված քրեական գործ, չկա բերման ենթարկված մի մարդ, չկա ոչ մի բան չկա, այսինքն ինչի, որովհետև այդ անողները ՔՊ-ից էին։ Էդ ինչ կապիշոնով մարդիկ էին, ովքեր իրancs դեմքերը չէին ուզում ցույց տային։ Էդ ինչ կապիշոնով մարդ էր, որ ձեռքով հայհոյանքներ էր տալիս մարդկանց։ Ասում էր՝ դե թող չնկարեն, չանեմ, լավ եմ անեմ, բա, սենց բաներ։ Բայց ոստիկանության պետը խի էր գնացել։ Գնացել էր ինչ անի։ Հիմա պարզվում է, ես դե սրա մասին խոսել եմ, ասա ավելի մանրամասն խոսամ, Ազատություն ռադիոկայանը իդենտիֆիկացրել է այս մարդկանց, ովքեր ուղեկցում էին, եւ պարզվում է, որ այս մարդիկ ԱԱԾ-ից են։ Այսինքն ԱԱԾ-ն մեր հարկերի հաշվին, եկեղեցին պառակտելու գործին լծված մարդկանց անվտանգությունը ապահովել եւ չեն եկել այնտեղ ինչ որ հավատավոր մարդիկ, ովքեր դեմ են կաթողիկոսին, այլ ՔՊ-ի կազմակերպված խմբեր, երկու քաղաքապետ ա նկատվել, Վեդի խոշորացված համայնքի ղեկավարը, աշխատանքի ժամին Թալին խոշորացված համայնքի ղեկավարը, որը հայհոյանքներ է տալիս Սյունի սյան վրա բարձրացած, հա, եւ որևէ հետևանք գոյություն չունի։ Այսինքն սա Նիկոլ Փաշինյանի կողմից կազմակերպված բան էր, պառակտություն, խժդժություն, սադրանք, որի մասին հենց մինչև սկսվելը ասեցի, զգուշացրեցի, որ բոլորը զգույշ լինեն։ Հիմա, որովհետև ես հանրապետությունում չէի, մինչև ես եկել եմ, այս ամեն ինչը նայում էի արդեն տեսանյութով, բայց ես ասեմ, տեսանյութով ավելի հեշտ է այս ամեն ինչը մի հատ անալիզ անել, sense դասավորել, հասկանալ տեղում ինչա կատարվել, քան տեղում եղած նման իրավիճակներ, որովհետև տեղում այն կարգի հրմշտոց ա, որ չես հասկանում ինչա կատարվում։ Հիմա այս մեկը նայեք։ Երեկ ընդամենը մի քանի րոպեով Մայր Աթոռ եկած ու կաթողիկոսի հեռացման պահանջով նամակ փոխանցած բարձրաստիճան հոգևորականներին ոչ թե հավատացյալներն էին ուղեկցում, այլ քաղաքացիական հագուստով տղամարդիկ, որոնք թույլ չէին տալիս, որ անգամ լրագրողների խոսափողը մոտենա հոգևորականներին։ Տասնյակ տղամարդիկ ոչ ներկայանում էին և ոչ էլ պարզաբանում, թե ինչ հիմքով։ Ուրեմն այստեղ, սիրելի հայրենակիցներ, լրիվ կա, որ ոստիկաններին եւ ԱԱՑ աշխատողներին քաղաքացիական հագուստով իդենտիֆիկացրել է Ազատություն ռադիոկայանը, պարզել, որ նրանք ոստիկաններ եւ ԱԱՑ աշխատողներ են, մեր հարկերի հաշվին գնացել, պաշտպանում են նրանց, անվտանգությունն են ապահովում նրանց, ովքեր քացով խփում են Մայր Աթոռի դռներին, մեր սրբության տաճարին։ Թուրքերը, մոնղոլ թաթարները, բոլշևիկները նման բան չեն արել մեր սրբության հետ։ Հայերը գնացել անում են այս իշխանության անվտանգության ապահովմամբ եւ ձեռքով։ Փաշազադեն, Ալիևը, բան ընդեից նայում, ուրախանում են, որ այս ինչ, այս ամեն ինչը մեր երկրում տեղի է ունենում։ Եւ վերջի թեմային, որ ուզում եմ անդրադառնամ։ Այս հինգշաբթի օրը կառավարության նիստում ինչ էր ասում Փաշինյանը, լսեք։ Փակեք այդ խանութը։ Մի հատ խանութ ա, Ձևը գտեք, փակեք այդ խանութը։ Ձևը գտեք, Այսօրվա փակեք։ կառավարության նիստին վարչապետը Պետական եկամուտների կոմիտեի նախագահին հրահանգեց փակել Երևանի կենտրոնի մի խանութ, որտեղից դժգոհ են դուրս եկել իր աշխատողները։ Այն որ վարչապետի աշխատակազմից գնացել են բան առնելու, ասել են՝ դե եթե կանխիկով կտաք փողը, ուրիշ գին ա, եթե քարտով կվճարեք, ուրիշ գին։ Զայրացած Փաշինյանն անձամբ է զբաղվելու այս հարցով, գնալ գալու է, ստուգելու է, որ հանկարծ օրինախախտ խանութը չաշխատի։ Ստուգելու եմ, չգիտեմ ասածս ինչքանով ա, փակեք այդ խանութը, այդ խանութում առևտուր պետք ա չլինի։ Իմ վրա եմ վերցնում անձնական պատասխանատվությունը ու ամեն օր կողքով անցնելու եմ։ Եվ միայն վարչապետական թույլտվությունից հետո կարող է բացվել Փաշինյանին հունից հանած խանութը։ Մինչև Այսինքն ինքը ասում է՝ անձամբ ես կթողամ, նոր կբացեք։ Իմ տվյալներով խանութը պլոմբված է արդեն։ Պլոմբել են խանութը։ Հիմա ինչի մասին է այս խոսակցությունը։ Սիրելի հայրենակիցներ, ժողովրդավարությունը, իրավունքի գերակայությունը, մարդու իրավունքները, ինստիտուտները, ժողովրդավարական ինստիտուտները, այս ամեն ինչը եղել են մեր ամբողջ արշավների ընդդիմադիր ժամանակ եղած առաջնային գլխավոր նպատակները։ Մենք Փաշինյանը եկե հասել է վարչապետի աթոռին ու ինքը ինստիտուտներ չի հարգում, օրենք չի հարգում, ասում է՝ իմ անձնական պատասխանությամբ ձևը գտեք, փակեք այդ խանութը։ Հիմա ես էս բան եմ ասում։ Կարող է ինքը նաև ասել է՝ ձևը գտեք, փակեք Սամվել Կարապետյանին, ձևը գտեք, փակեք Միքայել Սրբազանին, ձևը գտեք, փակեք Բագրատ Սրբազանին, ձևը գտեք, փակեք Մկրտիչ Սրբազանին։ Ու տենց ձևը գտեք, ձևը գտեք, ձևը գտեք, փակեք։ Իմ անձնական, մինչև ես չասեմ, բաց չթողաք։ Այս տեսարանից որ տեսնում ես, ես ձեզ ասում եմ, այդպես են այս մարդիկ կալանավորվել։ Քրեական գործերը երկրում այդպես են հարուցվում, որ պաշտոնատար անձինք սենց բանով, նիդաումենիայով սենց նայում են դեմքին են, որ բայց ոնց, բայց օրենքով իրավունք չունենք, խանութը խախտում արի, ակտ գրեիք, ակտ գրեիք, խախտում արի, ակտ գրեիք։ Ինչ է նշանակում պլոմբեք խանութը, մինչև ես չասեմ չբացեք։ Կադաֆին ես դու, դու ով ես, դու ոնց կարաս տենց բան հրահանգներ տաս։ Սա ապօրինություն է, սա հանցագործություններ են, ժողովուրդ ջան, սրանք օրը ցերեկով հանցագործություններ են։ Այստեղ այլևս ժողովրդավարական իշխանություն, բան, սենց բաներ խոսալ ուղղակի անիմաստ է։ Թե բա ձևը գտեք, փակեք, այսինքն ձև չի եղել փակելու, կարային ակտ գրեին։ Ինքն ասում է, չէ, ախպեր, ուրիշ մի հատ է ձև գտեք, փակեք։ Մեր ասել է, ձևը գտեք կաթողիկոսին հանեք, ձևը չենք, 6-7 ամիսա չեն կարող ձևը գտնեն, չեն կարող հանեն։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ ասել, որ սա հանցագործություն է։ Մեր երկրում հանցագործություններ են տեղի ունենում, բայց այսօր կիրակի է։ Եվ քանի որ Փաշինյանը Հայաստանում չէ, Մեր ժողովուրդը հանգստանում է, հանգիստ է, արևն ա վայելում, Երևանում հիմա արևոտ եղանակ է, երևի մարզերում էլ վատ եղանակ չի։ Եկեղեցիներում կրկնում եմ կանոնավոր պատարագներ են։ Այսինքն մեզ ինչ ա պետք, մեզ պետք է մի մարդու փոխել, ու այս երկիրը կխաղաղվի, կհանդարտվի։ Մի մարդու փոխել, հանել իրան, այս երկիրը կխախանդվի, կհանդարտվի, ոչ մի հարամություն ստե չի լինի։ Ադրբեջանի բենզինը չեն բերի ձեզ ասեն, առեք ժողովուրդ ջան, ձեր թշնամու բանակը ֆինանսավորեք, ձեր թշնամու առաջ նվաստացեք, հա, ձեզ չեն ոչնչացնի ամենօրյա ռեժիմով եւ մեր երկիրը կծաղկի, կհզորանա։ Մի մարդու փոխելու արդյունքում։ Այսքանն է այսօր ուզում ասել, խնդրում եմ տարածեք, բազմապատկեք այս տեսանյութի էֆեկտը եւ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Լավ մնացեք։